Երևանն ամանորին է պատրաստվում։ Հանրապետության գլխավոր տոնածառը հավաքելու աշխատանքը սկսվել է։ Կենտրոնական որոշ փողոցներում տոնական լուսատուներ են տեղադրվել։ Արցախի կորուստն ու Հայաստանի անվտանգության մարտահրավերները չեն խանգարում նոր տարին լուսավոր, զարդարված ու տոնական տրամադրությամբ դիմավորելուն։ Ամեն ինչ երեխաների համար է արվում, քաղաքային իշխանության մոտեցումն է։ Մենք չենք կարող երեխաներին ասել, երեխաներ, սպասեք, մի մեծացեք ձեր մանկությունը, մի բան սարեցրեք, անվտանգային խնդիրները կվերանան, նոր այդ պահից կշարունակենք։ Միայն երեխաները չէ, մենք բոլորս դրա կարիքը ունենք, որովհետև շարունակաբար ծանր տրամադրության, կորուստների, այդ զրկանքների, որը մեր հանրությունը կրում է, պետք է նաև այդ հանրության կյանքում լինեն վառ կետեր։ Հավատացած եմ, որ նաև Արցախի ժամանած մեր բարեկամները, մեր քույրերը, մեր եղբայրները եւ երեխաները այդ տոնակատարության կարիքն ունեն։ Երևանցիների մի մասը համակարծիք է նոր տարին վառ ու լուսավոր քաղաքում դիմավորելու մոտեցման հետ։ Մյուսները կարծում են, որ ավելի կարևոր խնդիրներ կան, բացի այդ տոնական տրամադրություն չկա։ Կարելի է տոնական տրամադրություն ունենալ, բայց ոչ շատ ծախսերով, շատ համեստ, կարելի է լուսավորել առանց քարերին ինչ-որ անցկեր անելու եւ լույսեր անելու։ Ուղղակի հաճելի է, լավ կլինի, որ լուսավորություն լինի, մի քիչ տոնական տրամադրություն եւ մի քիչ փոփոխություն ընդամենը։ Դա առանձնապես մեծ բան չի, մեր իրականության մեջ շատ բան չի փոխում, բայց հաճելի է աչքին։ Պետք է էլ ժողովրդին, ժողովրդը ինչ վիճակի մեջ է հիմա, գիտես, բանակ ինչ վիճակի մեջ է, գիտես, դե պետք է այն կարևոր հարցերի վրա ուշադրություն դնել, ոչ այնտեղ զարտացնել։ Իմ կարծիքով դա ավելորդ է։ Այսքան զոհերի, այսքան ամեն ինչի հետ կարծում եի, թեթև, ոչ թե ճոխ։ Ճիշտ է, պետք է, ես էլ թորնիկներ ունեմ, կուզեմ, որ ուրախանան, բայց թե օրինակ ես հոգով տխուր եմ շատ։ Երևի կգամ, իրանք ուրախանան, ես չէ։ Ընդհանրապես մենք տոնական տրամադրություն չունենք ազգովի։ Ես ճիշտ չեմ համարում, մանավանդ որ շենքը նորից պետք է վնասվի։ Լուսավորության համար անցած տարի արված ամանորից հետո փակված անցքերը նորից կբացվեն, բայց ավելի քիչ։ Հանրապետության հրապարակի շենքերի զարդարումը իրականացվելու է մի փոքր այլ եղանակով, պատկերը, որը դուք տեսել եք անցած տարի, այս տարի էլ նույն պատկերն եք տեսնելու, բայց տեխնիկական առումով պատրաստվելու են թեթև մետաղական կոնստրուկցիաներ, ժողովրդական լեզվով ասած այսպես կարկասներ, որոնց վրա ամրացվելու են սարքավորումները եւ էլի անցքեր լինելու են, բայց դրանք լինելու են անհամեմատ ավելի փոքր թվով։ Շենքերին վնաս իմ համոզմամբ չի հասցվում։ Հանրապետության հրապարակի պատմամշակութային արժեք համարվող շենքերը վնասելով քաղաքը զարդարելու որոշումը մասնագետներից ու քաղաքացիներից շատերն անթույլատրելի համարեցին, այն որակելով վանդալիզմ։ Շատ ցավալի է եւ սիրտս արյունով է լցվում։ Պետք է միշտ լուրջ վերաբերվել եւ խնամքով մեր պատմամշակութային արժեքների։ Թե որքան է ծախսվելու քաղաքի բյուջեից այս տարվա տոնական հանդերձանքի լուսավորության ու միջոցառումների համար դեռ վերջնական հայտնի չէ։ Անցած տարի այն 285 միլիոն դրամ էր արժեցել։ Փոխքաղաքապետի խոսքով Երևանը զարդարելու համար նախորդ տարի ձեռքբերված գույքը կօգտագործվի նաև այս ամանորին։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։